ուրեմն բանակը քանդելու թող չխոսան նրանք, ովքեր հիմա ես պաշտոնապես հայտարարում եմ, բոլոր նրանք, բոլոր այն ՊՆ նախարարները, ասես բանակից ազատվելու մասին խոսակցություններ անցած արտահերթի ժամանակ եղավ, ուրեմն պաշտոնապես հայտարարում եմ, բոլոր այն պաշտպանության նախարարները, ում ժամանակ փողով բանակից մարդ է ազատվել կամ զանգով, նրանք հայրենիքի դավաճաններ են, դա բոլոր ժամանակների մասին է։ Ես քեզ եմ ասում, դալիճում։ Հենց պայք ես էլ, արա, ես անվտանգության աշխատակիցներին ներս եմ հրավիրում։ Ընդմիջում, ընդմիջում։